Լավ էլի, Սոնա, ոնց որ երեխա լինես։ Խի չի կարա տենց բան լինի։ Չէ, չի կարա տենց բան լինի, որովհետև Եղիշը խմած չի եղել։ Ես ինքս եմ տեսել, որ Սուրոն ու Եղիշը ընդհանրապես չեն խմել։ Ճիշտ ես ասում, ես էլ եմ նկատել, որ իրանք չեն խմել։ Վարդանն էլ չի խմել, դաժե Տիկոտա մի երկու բաժակ խմել։ Տեսնում ես, Լիլոն էլ ա տեսել, որ իրանք չեն խմել։ Համ էլ եթե ուզում ես իմանաս, Աշոտն ու Հասոն իզուր չէին իջել, որովհետև ես ինքս եմ տեսել, որ իրանք պայմանավորվեցին ու առանձին-առանձին դուրս եկան։ Դե դա արդեն մեր գործը չէ, Սոֆա ջան։ Լիլո, լավ էլ մեր գործն ա։ Եթե ոչ մի բան եղած չլիներ, մեր գործը չէր լինի։ Հա։ Բայց հիմա մարդ ա մահացել ու մեր գործն ա։ Հասկացանք։ Ինչ անում։ Ես ինչ։ Լավ։ Ոնց նայում եմ, ուրիշ տարբերակ չկա, Կարեն։ Ես դուրս գալուց դանակը գցում եմ Եղոյի մոտ, բայց դու մենակ չես գտնում այդ դանակը։ Դու այս դանակը գտնում ես ինչ-որ մեկի հետ։ Ու լավ կլինի, որ այդ ինչ-որ մեկը գտնի դանակը։ Հասկացա՞ր։ Հա, լավ, մի բան կանեմ։ Մի բան կանեմը ո՞րն ա։ Անում ես այն, ինչ ես քեզ ասեցի։ Որ էլի տես մի նայի վրա, Սարա։ Դու չես ջոգում, հասարակ բան ա, ով արել ա։ Ուզում ա իրա հետքերը մեր վրա գցի, որ սաղ մեր վրա խորանան։ Այդ արանքում ինքը իր արածը անի ու թռնի ստեից։ Արա, բայց ով ա արել, արա։ Արա, չեմ հավատում, որ Սուրոն ա արել, ջոգում ես։ Այսօր ամբողջ օրը իրա հետ եմ եղել։ Արա, աշկովս դες էլի մի հատ սարդի տենում ա, ոտերը թուրնում ա, այնի մարդ չի սպանի, աշ։ Իսկ ես այն օրը ինչ ասացի։ Ինչ։ Սարդը կտեննա, ոտերը կթուլանա, բայց հավեսով մարդ կմորթի։ Ասենք թե Եղիշը խմած չի եղել։ Աշոտն ու Հասոն էլ դե... Ինչ, ինչ, շարունակի։ Սոնա ջան, ես Աշոտին էլ լավ գիտեմ, Հասոյին էլ լավ գիտեմ։ Ու հաստատ իմացի, որ իրանք սունկ հավաքելու չէին գնացել։ Դե ոնց գիտես, Սոֆա։ Հա, հենց գիտեմ։ Բա ո՞վ ա արել։ Չգիտեմ, բայց որ մտածում ես... Կամ էլ, ստեղ ուրիշ տարբերակ ա մնում, կարող ա պատահական ա եղել։ Հա, պատահականը տենց, հա, տենց գցած պիսկել են, հա։ Հա, կարա լինի։ Ինչ իմանաս, ես այդ Եղոյին չէի ճանաչում։ Ու դու էլ ոնց որ նենց լավ չգիտեիր։ Կարող ա ես իմ ինչ գործերի մեջ խառն ա եղել, թռել ա, մեր հետ եկել ա ստեղ, որ տեղը չիմանան, բայց այդ մեկը իրա տեղը իմացել ա ու հարցերը հենց ստեղ էլ լուծել ա։ Ախպեր, ես էլ իրան տենց չեմ տեսել։ Ես գիտես ում հետ եմ տեսել, մենակ Սուրոյի հետ եմ տեսել, ախպեր։ Ուրիշ ակնոցավորների հետ էլ չեմ տեսել։ Ես քեզ ասում եմ, որ այս սպանությունը կարող ա դրսից ինչ-որ մեկն արել, դու ինձ նորից ասում ես, որ իրան մենակ Սուրոյի հետ ես տեսել։ Լավ է, արա, вообще մտքովս չէր անցել։ Աշ որ ասի նոր խորացա։ Արա, էդ էլ եկել ա, ոչ գվում ա, ոչ բվում ա, ոչ մեկ հետ, ոչ տալի, ոչ առնում։ Երևի եկել էր մեկից կորեր։ Էն էլ այնց կորավ, որ... Բա էդ ուր ա Աշետի։ Ո՞վ, Եղոն։ Դե էդ սպանողը էլի։ Ես սեն չիմանամ ուր ա, մարդ եկել ա, իրա գործ արել ա ու գնացել ա։ Բա ո՞նց ա գնացել, ոչ մոստ կար, ոչ էլ ճամփա գիտեր։ Արա, ինչ իմանաս, ճամփա չկա է։ Կարող ա կա, մենք չգիտենք։ Երեխեք, ընդ երեք հոգի ա, չէ՞, եղել։ Աշոտը, Հասոն ու Եղիշը։ Եղիշը ինքը իրան չէր կարա սպաներ։ Աշոտն էլ չէր կարա։ Ուրեմն մնում ա մեկը։ Ո՞վ։ Հասոն։ Հասմիկը։ Հա, հենց Հասմիկը։ Ինչի՞ ես տենց վրես զարմացած նայում։ Խը քեզ թվում ա մենակ տղամարդիկ կարան մարդասպան լինեն։ Բայց ինչի՞ Հասոն, ինչի՞ համար։ Շատ հանգիստ։ Հասմիկն ու Աշոտը պայմանավորվել են, որ հենց մութ ընկնի, իրանք իջնեն այգի։ Մամա դիմեց։ Արդեն ուզում էր։ Ես էլ ասացի իրան մի քիչ աղջիկներին խոսամ։ Արի գնանք այն կողմ, էլի մաման հանկարծ չտեսնի, թե չէ գիտես։ Աշ, Աշ, ոչ մեկի չես ասի, չէ՞։ Ինչու՞ ասում։ Դե ես իմ, ուրիշները սիրում են, որ ասեն դրա համար եմ ասում։ Ես միշտ չեմ։ Դե լավ, դու գնա, ես հետո գամ, որ ասենք չտեմ։ Դե ասեցի գնա ներս, մենք որ մեզ ոչ մեկ իրար հանգիստ չտես։ Հիմար։ Վերջացրի չես խոսում։ Սախ տեսել եմ։ Լսի, տաղկան, որ Աշոտը իմանա, գիտես թե ինչ կանի։ Ուզած քոնն ա։ Թող ինձ։ Տաղկան։ Սա մամատ ամեն ինչ կիմանա։ Ոչ միայն մամա, սա կիմանա նայ։ Ինչ ես խոսում։ Ապուշ։ Ես ուզում ես իմ դեմքը գեշանա։ Խելոք ինչ ասում եմ, անախցի պարկ են ասում։ Տաղկան։ Ինչ է, Ասո։ Ես ո՞նց է եղել։ Աշի մեկը, դարական ես ասում, մամայի կասեմ, սամ կասեմ, ես Ուր է դանակը։ Ես ինչ եմ ասում։ Ստեղ ամենակարևորը, որ մենք ինչ պատմենք իրար նման ենք։ Նույն բանը ասենք։ Գնացել էինք իրար հետ ման գալի, մաքուրը չըջել։ Հետո հետ էին գալի, ինքը արդեն սենց էր, հասկացա՞ր։ Հասկացա՞ր, նույն բանն ենք ասում։ Գոհար։ Լավ, էլի երեխեք, ես դրան արդեն չեմ հավատում։ Ոնց կարող է Հասոն մարդ սպանած լինի։ Դու պատկերացնում ես, եթե անգամ այտենց բան արած լիներ, խառնված կլիներ, վրեն արյուն-մարյուն քսված կլիներ։ Այդ մի բանին ես հաստատ չեմ հավատում։ Ես էլ չեմ հավատում, ինչ որ շատ դետեկտիվոտ է։ Համ էլ Եղիշն էլ դժվար է տենց բան աներ։ Դե հիմա ես էլ այդքան էլ համոզված չեմ, բայց դե այդ տարբերակը ինձ շատ ա դուր գալիս։ Որ ինձ հարցնեն, ես կասեմ, որ Հասոնն ա արել։ Ու քո կարծիքով ճիշտ կանես։ Դա իմ կարծիքն ա, խի իրավունք չունեմ իմ կարծիքը ունենալու։ Թող ստուգեն։ Հա դե պարզ ա, դու ասենք կուզես իրան անպայման մի վատություն անես։ Վատություն։ Ինչի համար պետք ա վատություն անեմ։ Խի դու Հասոյի մասին ավելի լավ կարծիք ունես։